կասեք տեղի ունեցածի հետ կապված։ Մենք այսօր այստեղ ենք, որպեսզի մեր փորձառությունը հայտնենք Ռուսաստանի ժողովրդի ժողովրդի նախագահային բաժանմունքին, քանի որ տեղի ունեցել սարսափելի դերակ, սարսափելի ողբերգություն, և այստեղ զոհվել են անմեղ մարդիկ, երեխաներ, մեծեր, տարիքով մարդիկ, երիտասարդներ, ահավոր ծանր ողբերգություն էի հատկել, և մենք համոզված ենք, որ այդ դրակտի ղեկավարներ, ովքեր ղեկավարել են, նրանք Արեւմուտքից են և նրանք իրենց պատիժը համապատասխան ձևով կստանան։ Մենք ցանկանում ենք ռուս ժողովրդին, Ռուսաստանին ցանկանում ենք ռուս ժողովրդին խաղաղություն շուտապետք խաղաղի երկրից։ Եվ մեր խորին ծովակցությունները բոլորի ամբողջ ռուս ժողովրդին։